Մեկնարկել է Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք մրցույթի մարզային փուլը, որին մասնակցում են տարածաշրջանային փուլում առավել բարձր արդյունքներ ցույց տված ընտանիք թիմերը։ Շիրակի մարզի մշակույթի և սպորտի բաժնի պետ Վաչիկ Վարդանյանը հայտնեց, որ թիմերի քանակը սպասվածից քիչ է։ Մասնակից ընտանիքները ներկայացնում են Գյումրին, Արթիկ, Ախուրյանը, Ամասյան ու Կամոն։ Անցյալ տարվա համեմատ ծրագիրը գրեթե 80%-ով փոփոխության է ենթարկվել, ծրագրում ընդգրկված են 3 խաղային փոխանցումավազքեր, հերացած տեղից վարժություն բասկետբոլի գնդակով եւ պարանի ցկում մրցաձևերը։ Թարմացված ծրագիր նոր վարժություններ, ասել է թե այս անգամ ավելի դժվար կլինի մասնակից թիմերի համար, սակայն Կեղամյանների ընտանիքը պատրաստ է նոր մարտահրավերներին եւ մտադիր է կրկնել նախորդ տարիներին գրանցած հաջողությունները։ Մրցումներին լավ են պատրաստվել, լավ մարզավիճակում են, վստահեցնում են նոր վարժությունները խոչընդոտ չեն կարող լինել ցանկալի արդյունքի հասնելու համար։ Եթե ամեն տարի նույնն է լինում, մի քիչ հետաքրքիր չէ, այս տարի լրիվ փոխվել են, պետք է քրտնաջան մարզվել, պետք է ամեն դետալին ուշադրություն դարձնել, դե մենք էլ անում ենք, եթե վնասվածներ չլինի, ուրեմն հանրապետական փուլում հուսով ենք, որ լավ կլինի։ Վարժություններից երևի պարանի ցկումն է դժվար, որովհետև ֆիզիկական, ավելի մեծ ֆիզիկական է պահանջում, դրա համար դժվարություններ կամ բոլոր վարժությունների մեջ լարվածությունն է պետք հաղթահարել, որպեսզի կարողանալ լավ արդյունքներ ցուցաբերել։ Պարանի ցկուն մրցածեվը նախորդ տարիներին եւս եղել էր, բայց վերջ 2-3 տարիներին հանեցին, նորից ընդգրկեցին ծրագրում։ Անցած տարիներին Շիրակի մարզը ներկայացնող թիմերը բարձր հորիզոնականներ են զբաղեցրել հանրապետական փուլերում, աչքի են ընկել լավ պատրաստվածությամբ։ Վստահեցնում են, հաջողության հասնելու համար պետք է ունենալ ամուր ընտանիք, իսկ նման միջոցառումները նպաստում են դրան։ 4-րդ անգամ է, որ մասնակցում ենք։ 2 անգամ Հայաստանի չեմպիոն ենք դարձել, 2 անգամ էլ մրցանակակիր։ Նպատակը առողջ ապրելակ Երևան է, կայուն ընտանիք, հզոր ընտանիք, հենց ընտանիքից է սկսվում ամեն ինչ։ Շատ լուրջ ենք տրամադրվել մրցումներին, անցած տարի ավելի ուժեղ էին մրցակիցները, այս տարի երևի ավելի լավ մասնակցենք, ասվաստա կարողանանք հաղթել։ Հիմա այն հաշվարկով նաև գրավել ենք 2-րդ և 3-րդ մրցանակային տեղերը, զիջելով միայն մայրաքաղաք Երևանին, հուս ունենանք, որ այս տարի այդ ավանդույթը կխախտվի, ինչու՞ չէ, կարողանանք հաղթել նաև մայրաքաղաքին։ Հանրապետական փուլը տեղի է ունենալու հուլիսի 17-ից 22-ը ծաղկացորում։ Հապետարությունյան, Խանովանիսյան, այսօր։